կառուցվել Հայկական Եկամուտների կոմիտեում։ Մինչև այդ էլ Տիկի Զորաբյանը գրառում էր կատարել, նշել էր, որ իրենց խմբակցության որոշ պատգամավորների հետ կապված քրեական գործեր են լինելու և հնարավոր է կրկին ազգային ժողովում անձեռնմխելիության հետ կապված դատախազը ներշնորություն ներկայացնի։ Ինչ տեղեկություն դուք ունեք և ի վերջո ինչու Մարգավաճ Հայաստան խմբակցության հետ կապված այս հարցերը այս փուլում առաջ եկան, երբ նրանք քաղաքական հայտարարություններ էին անում լինելու։ Տեղյակ չեմ ոչ քրեական գործից, ոչ որևէ այլ մանրամասներից, իսկ ինչ վերաբերում է քրեական գործերին քաղաքական ենթատեքստ տալը, բնականաբար դա ընդունելի չեմ համարում, միգուցե որպես ընդդիմադիր խմբակցություն կամ ընդհանրապես որպես քաղաքականությամբ զբաղվող մարդիկ շատ ավելի հարմար է այդպես ներկայացնելը, բայց մի գործընթացը մյուսի հետ բոլորովին կապ չունի, քաղաքական հարթության մեջ մենք ընդդիմախոսներին մեր քաղաքական արձագանքը ունենք և միշտ տալիս ենք, եթե համաձայնություն չունենք որևէ հայտարարության հետ կապված, իսկ քրեական գործերի հետ կապված որևէ մեկնաբանություն չունեմ և տեղեկություն չունեմ այդ մասին։ Շակիկ Ծառուկյանի իշկալանավորելու որոշումից հետո որոշակի քաղաքական պայմանավորվածություններ ձեռք բերվել են իշխանությունների և ԲԳ-ի միջև։ Որևէ քաղաքական պայմանավորվածություններ որևէ ուժի հետ չկան։ Չի էլ քննարկվել, քննարկումներ էլ չեն եղել։ Ոչ, ոչ։ Պարոն Ծառուկյանը շեշտադրումները կարծես թե վերջին հայտարարությունում էլ փոփոխեց և կառավարության և Նիկոլ Փաշինյանի հրաժարականը առանձին անդամների հրաժարականով փոխարինվեց, դա ինչով էր պայմանավորված։ Չեմ կարող մեկնաբանել ինչով էր պայմանավորված, իսկ կարծում եմ հենց իրենց պետք է հարց տալ, իսկ քաղաքական պայմանավորվածություններ չկան, ես որպես քաղաքական մեծամասնության ղեկավար պաշտոնապես հայտնում եմ, որ որևէ պայմանավորվածություն չի եղել և չկա։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը Գագիկ Ծառուկյանի մանդատից զրկելու հարցի քննարկում է իրականացնում, քանի որ ասում են, որ խախտել է կանոնը և զբաղվել է ձեռնարկատիրական գործունեությամբ, սրանից ինչ նորություն ունեք և սա քաղաքական ինչ գործընթացի կարող է վերածվել, փաստաբանը քաղաքական ենթատեքստեր տեսնում։ Քաղաքական ենթատեքստերից ես կարծում պետք է զերծ մնալ, կոռուպցիայի կանխարգելման անձնաժողովը անկախ գործող մարմին է և այն որոշումները կամ այն եզրակացությունները, որոնք իրենք տալիս են, անցնում են որոշակի ընթացակարգով և դրան էլ հետևում է առանձին ընթացակարգ, ինչով բոլորս պետք է շարժենք։ Եվ ես ինչ կարող եմ ասել այդ կապակցությամբ։ Արդարադատության նախարարությանը խնդրում եմ դիմեք, թե ինչ հիմքով են իրենք ներկայացրել, իրենք ձեզ կպարզաբանեն, մենք այդ գործընթացի հետ կապ չունենք։ Միջև սահմանադրական դատարան ստեղծության, այսինքն ընթացակարգեր գոյություն ունեն և պիտի ընդհանրապես կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը նշի, խախտվել է արդյոք պատգամավորի համար այդ նախատեսված ընթացակարգը, թե ոչ, արդյոք զբաղվել է սեփականատիրական գործունեությամբ, թե ոչ։ Երբ հարցը կգտնվի ազգային ժողովի տիրույթում, այդ ժամանակ մենք կարձագանք ենք դրան։ Տիկին Մակունցի, երեք սահմանադրական դատարանի դատավորի թեկնածությունների քննարկման ժամանակ, եւ որ նախագահի կողմից ներկայացված թեկնածությունների ելույթ ունենում, Արթուր Վաղարշյանը ձեր խմբակցությունից պատգամավոր զարման կարդ, այդպես առան, թե ինչու է նախագահ աշխատակազմը ներկայացրել մի թեկնածուի, որին նույն գումարման խորհրդարան ձեր խմբակցությունը նույն կազմով նախորդ տարի մերժել է։ Սա արդյոք ընդհանուր քաղաքական ընդհանուր խմբակցության դիրքորոշումն է, մոտեցումն է, թե պարզապես պատգամավորի, եւ եթե այո կամ ոչ, ապա կխնդրեի ասեք, թե այս անգամ պատասխանները լսելուց ինչ որ մոտեցում ձեզ մոտ փոխվեց, թե դուք այն նույն կարծիքին եք, ինչ որ նախկինում եք եղել մերժելու այդ թեկնածուին և ինչու։ Առանձին պատգամավորներ և բոլոր պատգամավորները իրենց ուզող բոլոր հարցերը իրավունք ունեն տալու ցանկացած թեկնածուի ազգային ժողովի լիագումար նիստերի դահլիճում։ Պատգամավորի մոտ հարց է առաջացել, ինչպես մյուս պատգամավորների մոտ այլ հարցեր, և նա ուղղել է այդ իր դիտարկումը և ստացել պատասխան։ Բավարարել է արդյոք այդ պատասխանը պատգամավորին, թե ոչ, ես չեմ կարող արձագանքել։ Ինչ վերաբերում է տպավորությունների մասին, հիմա ընդհանում է փակ քվեարկություն, գաղտնի քվեարկություն, արդյունքները պարզ կդարձնեն, արդյոք որևէ տպավորություն փոխվել է, թե ոչ, և ինչ արդյունք ենք ունենում դրա մասին։ Ես խնդիր տեսնում, որ նույն թեկնածությունը առաջադրվել է, այսպես ասած կրկնությունը եղել, թե ոչ, ձեր կարծիքով։ Ես չեմ կարող իհարկե վիճարկել, նախագահը իրավունք ունի թեկնածուին ներկայացնել, ցանկացած թեկնածուին ներկայացնել և ներկայացնել մի քանի անգամ, այսինքն որևէ կերպ այդտեղ խնդիր չեմ տեսնում։ Եվ մեկ հարցել մյուս թեկնածու, օրինակ Երվանդ Խունտկարյանի վերաբերյալ,
քննադատություններ են ընդնում, որ նա դատական համակարգին կադր լինելով կապ ունի նախկինում կատարված ինչ-ինչ ոչ իրավաչափ գործողությունների հետ եւ ասում են, որ այսուհետել եթե ինքը ընտրվի ձեր կողմի համանդրական դատանի դատավոր, ապա նոր խնդիրներ կարող են առաջանալ ժողովրդավարությանը հարվածին եւ այլն, այսինքն կարծես թե փակ շղթայով այս քննարկումը տարբեր կողմերից հիմա հակառակ կողմից կսկսի քննարկել արդեն նոր ընտրված անձած հետ կապված։ Դուք այդ քննադատությունները ինչպես եք արձագանք։ Տեսեք, ազգային ժողովը գործընթաց էր սկսել, որով մենք նպատակ ունենք թարմացնել, նորացնել եւ սահմանադրական դատանը եւ մեր քաղաքական ուղերձները, մեր տեսակետը այդ կապակցությամբ եւ սահմանական դատանում հետագայում գործունեությունների հետ կապված դատավորների մենք մեր տեսակետը ներկայացրենք թե խնդիրների առումով եւ թե մեր պատկերացրած լուծումների։ Մեր անելիքը այդ պահին այդքանով ավարտված էր եւ սահմանադրական մարմինները, դատավորների ընդհանուր ժողովը սահմանական դատանը թարմացնելու, նորացնելու եւ նոր ուղենիշ եւ նշաձող սահմանելու առումով ներկայացրել են իրենց պատկերացրած չափ, իրենց կարծիքով այն տեխնացուներին, որոնք արժանի են լինել սահմանական դատային դատավորներ, եւ իրենք ներկայացրել են այդ տեխնացուներին, թե որքանով են տեխնացուները կարողացել համոզել падգամավորներին, որ իրենք համապատասխանում են այդ նշաձողին, թե ոչ, քվեարկության արդյունքները ցույց կտան։ Գարյան ասաց, որ գերագույն դատարան ստեղ ձևավորելու նախաձեռնությանը նա կողմ չէ, որովհետեւ գտնում է, որ սահմանադրական դատական համակարգում ավելի լավ է խնդիրները ֆիքսել, դրանց տեղային լուծումներ տալ, քան թե տարիներ շարունակ գործած եւ արդյունքներ ցույց տված ինստիտուտները կազմալուծել, իրար միավորել եւ այլն։ Սա կարող է ազդեցություն գործել խմբակցության որոշման վրա, կամ իգուցե գործել է, թե որ սա արդյոք այն սկզբունքային հարցն է, որը կարող է դեր խաղալ, օրինակ Մկարյանին ընտրելու կամ չընտրելու հարցում։ Իրավաբանների մասնագիտական բանավեճի հետ կապված թույլ տվեք մեկնաբանություններ չանել, քաղաքական մեկնաբանություններ։ Ինչի՞ մասով ՍԴ-ում հիմա ճգնաժամ կա։ Նորից կհնչեցնեք։ Ձեզ դա չի մտահոգում, ստեղ չեն կոնսենսուսային թեկնածուներ չեն լինում, և դա մենք հա խմբակցության թեկնածուներ են ստացնում։ Դա անդիմադիր խմբակցությունների որոշումն է, մտահոգում է այնքանով, որ նրանք որևէ կերպ չեն ցանկանում փոփոխությունների հետ կապված իրենց որոշումն արտացոլել քվեարկությունում, այսինքն թեկուզ դեմ քվեարկությամբ։ Դա իրենց որոշումն է, բայց ես կարծում եմ, որ սրանով անում ենք հստակ արձանագրում, որ միգուցե նշանակում է, որ այդ երկու խմբակցությունները գոհ են ստեղծված իրավիճակ, այն իրավիճակից, որը կա այսօր դատաիրավական համակարգում։ Սա կարող է իմ ենթադրությունն է։